Եվ հարվածել է պետք։ Եվս մեկ հարված գոլ եւ Արարատը բացում է հանդիպան աչիվը։ 1-0։ Վատ փոխանցում չէր Կրասիչ։ Բարձրից փոխանցում, հարված եւ գոլ։ Ռումյանով Սեփյանն ուղում էր սխալը։ Քարեց Վալմերսոն։ Եվ գոլ! Գոլ! Խաղից դուրս վիճակ չկա, խաղը։ Պատը կազմած է, դարպասապահը պատը պատրաստ, հարված եւ գոլ! Գոլ! Օյակապ գոլ եղինակ դարձավ Գարեգին Կիրակոյանի տուգանային հրապարակ։ Վալմերսոն, հարված եւ այստեղ չկա ոչինչ, ավակ Վագն Այվազյան, իսկ 11 կար նաև 1 չիրացրած 11 մետրանոց այսօրվա խաղում։ Վալմերսոնը շատ դանդաղ, հարված եւ գոլ, եւ Բանանցը